Ադրբեջանի վերահսկողության տակ անցած աղավնո բերձոր հատվածով անցնող միակ բարձրավոլտ գծի վթարի հետևանքով Արցախում հովարային անջատումներ են։ Արցախ էներգոյից հայտնում են, որ բնակիչներին տեղական արտադրության հոսանք է մատակարարվում։ Ադրբեջանական կողմի ապակառուցողական դիրքորոշման պատճառով նշված հատվածում այս պահի դրությամբ հնարավոր չէ իրականացնել շրջայց և կազմակերպել վթարավերականգնողական աշխատանքներ, ուստի որոշում է կայացվել հանրապետության էլեկտրամատակարարումը իրականացնել տեղական արտադրող կայանների միջոցով համապատասխան սահմանափակումներով։ Արցախում կասկածներ կան, որ վթարը միտումնավոր է եղել, քանի որ այդ հատվածում մինչ աղավնոն Ադրբեջանին հանձնելը տեխնիկական խնդիրներ չեն եղել։ Եվ հաղորդալարը, եւ համապատասխան անհրաժեշտ բոլոր նյութերը թարմացվել են, և այդ իսկ պատճառով վթարը որպես այդպիսին մեր կարծիքով ինքներեն չպիտի որ լինեն։ Վաղը օրվա ընթացքում երկու ժամով անջատվելու է Ստեփանակերտի որոշ թաղամասերի ու շրջանների էլեկտրականությունը։ Քաղաքացիներն արդեն լսել են, մեկ ամսյա շրջափակման պայմաններում սննդից բացի նաև հոսանքը սահմանափակ կլինի։ Ստեփանակերտի բնակիչ Զինա Նաջարյանն ասում է, իրենց հոսանքը դեռ չի անջատվել, բայց գիտեն, անջատումներ նաև մայրաքաղաքում են սպասվում։ Արցախում էլեկտրականություն արտադրող հեկերի զգալի մասն Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո։ Դրա հետևանքով էլ շեշտակի նվազել է էլեկտրաէներգիայի հզորությունը։ Արցախէներգոն քաղաքացիներին հորդորում է հնարավորինս խնայողաբար օգտագործել հոսանքը, հավանական լրացուցիչ անջատումներից խուսափելու նպատակով։ Շրջափակված Արցախում սննդը հավասարաչափ բաշխելու համար էլ անցնում են կտրոնային համակարգի։ Սկզբում կտրոնով կվաճառվեն մակարոնեղենը, բրինձը, հնդկաձավարը, շաքարավազն ու ձեթը։ Ձեթը, ուրեմն 1 լիտրանոց 1 կտրոնը լինելու, 1 շնչի համար անկախ տարիքից 1 ամսվա համար 1 լիտր, մնացած 4 ապրանքատեսականին շնչի համար էլի նախատեսված է 1 կիլոգրամ, բայց տրամադրվելու է քաղաքացիներին 0.5 կիլոգրամներով, այսինքն 1 անգամ քաղաքացի մոտիկանալով կտրոնը ստանա 2 կտրոն։ Քաղաքացիների վերաբերյալ տեղեկատվական բազան ամբողջացվելու է բնակարանային հարցերի կոմիտեում։ Գերատեսչության ղեկավար Արմեն Մանգասարյանի խոսքով, քաղաքացիների ցուցակագրումից հետո Ստեփանակերտում ու շրջենտրոններում կգործեն կտրոնների տրամադրման հատուկ կետեր, կտրոններ կստանան նաև օտարերկրացիները։ Քաղաքացիները իրենց անձնագրերով, ոչ բոլորը, ասենք ընտանիքի մեկ անդամը կարող է ընտանիքի մյուս անդամների անձնագրերով, բայց ոչ պատճեններով, այսինքն դրանով կփաստենք, որ քաղաքացին այստեղ է, որովհետև առանց ազնագիր հիմա Արցախից դուրս գալը, գիտեք, հնարավոր չէ։ Այդ ազնագրերով կմոտիկանա սպասարկման կետեր, կտրամադրի օպերատորին ազնագրերը, օպերատորը մուտք կգործի ծրագիր, եթե այդ անձը արդեն շրջաններում մուտք գործած լինի, ծրագիրը չի թողի կրկնակի օգտվել։ Ստեփանակերտի և շրջանների խանութներին պետական պահուստից շաքարավազ, ձեթ, հնկածավար, բրինձ ու մակարոնեղեն է մատակարարվում։ Խանութների մոտ սննդի համար հերթեր են գոյանում։ 65-ամյա Զինա Նաջարյանն ասում է, երբեմն ստիպված են լինում ժամերով սպասել, օրինակ 1 կիլոգրամ բրինձ կամ հավկիտներ գնելու համար։ Հերթերի մեջ է լինում, բայց վերցնում ենք, կիլո-կիլո տալիս են, էլ ամեն կիլոգրամ կարած վերցնել, բայց հարցը կա, ոչինչ, թարքածո, հարց կա։ Արցախի կառավարության տվյալով անցած 4 շաբաթների ընթացքում Արցախ չի մատակարարվել ավելի քան 12,000 տոննա կենսական նշանակության ապրանք։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն ու Ռուսաստանի Դաշնության խաղապահները դրա միայն չնչին մասն են մատակարարել։ Սննդի սիրացող սղության պատճառով փակվել է 41 մանկապարտեզ, 56 նախադպրոցական խումբ, 20 երկարօրյա ուսումնական հաստատություն։ Ստեփանակերտի ծահազանգում են շրջափակման պատճառով Արցախի 120,000 բնակչությունը, այդ թվում շուրջ 30,000 երեխա կանգնած է սովի վտանգի առջև։ Շրջափակման պայմաններում Արցախում 10 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային և վերակենդանացման բաժանմունքներում, 12 հիվանդ էլ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում է, դրանցից 6-ը ծարեղ ծանր վիճակում է։ Այսօր Ստեփանակերտից Հայաստան է տեղափոխվել անհապաղ բժշկական օգնության կարիք ունեցող ևս 3 քաղաքացի։ Շրջափակման 4 շաբաթների ընթացքում միջազգային կազմակերպության միջնորդությամբ և ուղեկցությամբ արդեն 18 ծանր հիվանդ է տեղափոխվել Հայաստան, այդ թվում երեխաներ ու օտարերկրացիներ։